Ողջույն Գրչանեմ, հանդիսանում եմ Play Engine կազմակերպության համահիմնադիրը եւ Chief Product Officer-ը, ինչպես նաեւ Big Ideas in Technology Product Management դասընթացի գլխավոր դասախոսը։ Այսօրվա պրեզենտացիայի ընթացքում հիմնականում խոսելու ենք կուրսի հիմնական բաղկացուցիչ մասերից, ինչպես նաև որպես նախաբան product discovery եւ delivery գաղափարախոսությունների տարբերությունը եւ ինչպես նաև ինչքանով են նրանք միմյանց փոխկապակցված ու ինչքան կարևոր են product manager-ի աշխատանքային գործունեության ընթացքում ծանոթ լինել այդ երկու ֆազաների հետ։ Ինչեւ պրեզենտացիայի սկսելը մի փոքրիկ պատմեմ իմ մասին։ Նախկինում եղել եմ ծրագրային ապահովման ինժեներ, հետո ժամանակի ընթացքում տրանսֆորմացվել է գործունեությունս դեպի product management, ունեմ 8 տարվա աշխատանքային փորձառություն product-ների հետ աշխատելու հետ եւ Հայաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ավարտել եմ Կալիֆոռնիայի համալսարան Berkeley Computer Science մասնագիտությամբ, ունեմ բավականաչափ մեծ extensive background հատկապես open source software engineering-ի ուղղությամբ, բայց fully արդեն զբաղվում եմ product management-ով։ Շատ հաճախ գրում եմ blog post-եր product management-ի մասին ու post-երս հիմնականում գտնվում են Medium-ի հարթակում։ Այս տարի պատվի ունեցել ընդգրկվելու Hive 30 under 30 Armenians in Tech նոմինացիայի մեջ ու այս պահին հիմնականում զբաղվում եմ Play Engine կազմակերպության product-ների զարգացմամբ եւ նաեւ ինվեստիցիոն ձեռքբերման ուղղությամբ։ Նախկին դասընթացի ընթացքում, որը սկսվել է անցած տարի, ունեցանք բավականաչափ մեծ հաջողություններ Armenian Code Academy-ի հետ միասին, նկարում կարող եք տեսնել մեր ուսանողներից ոմանց, որոնք ավարտել են կուրսը, բոլոր ներգրավվածները կուրսի շրջանակներ չեն, բայց հիմնականում այն մարդիկ են, ում հետ նախկինում կարողացել եմ աշխատել որպես մենթոր, ինչպես նաև որպես product management trainer/tutor, որպես իրենց առաջին քայլերը սկսեն IT ոլորտում։ Նրանցից շատերը հիմա արդեն աշխատում են ու բավականաչափ մեծ հաջողություններ են հասել։ Կուրսի մասին խոսենք մի քիչ, հատկապես կուրսի theoretical եւ practical ուղղությունների հետ կապված հաճախակի հարցեր են լինում, այդ իսկ պատճառով որոշեցի առանձնացնել այս երկու ուղղությունները։ Ինչ է իրանից ներկայացնում կուրսի theoretical հատվածը։ Խոսելու ենք հիմնականում product-ների կառավարման ֆունդամենտալ գաղափարախոսության մասին, ինչ է իրանից ներկայացնում ժամանակակից product-ների կառավարումը եւ ինչպես նաեւ հատուկ specific գիտելիքներ տրամադրելու, որպեսզի կարողանանք հասկանալ եւ ստարտափային եւ enterprise եւ emerging stage կազմակերպություններում product-ների կառավարման դերի հետ կապված։ Նաև խոսելու ենք առանձին continuous product discovery եւ delivery ուղղությունների մասին, թե ամեն մեկից ինչ է ներկայացնում եւ թե ինչպես կարող են զարգացնել այդ ուղղություններում եղած մեր գիտելիքները։ Ու ամենակարևոր ուղղություններից մեկը հանդիսանելու այն փաստը, որ սովորեցնելու ենք, թե ինչպես product-ներից սկսնակ մասնագետը կարող է արագ ձևով գիտելիքներ ձեռք բերել իրենց հաճախորդների, շուկայի, ինդուստրիայի, բիզնեսի եւ դատայի վերաբերյալ։ Ինչը վերաբերում է պրակտիկ ուղղությանը, սա ավելի շատ աշխատանքներ են տեղի ունենում եւ individual եւ խմբային տեսքով։ Հիմնական ուղղությունը լինելու այն փաստը, որ աշխատելու ենք existing կամ ամբողջովին սկսնակ product գաղափարի վրա, դա հիմնականում լինելու է թիմային աշխատանք ու դա սկսվելու է idea stage աշխատանքից, մինչեւ product-ի minimum viable solution prototype ունենալը, որը հնարավոր կլինի արդեն շուկայում հաճախորդների հետ տեստավորել, ստանալ իրենց կողմից feedback ու նաև կատարել բավականաչափ կարևոր improvement-ներ, որպեսզի մյուս իտերացիաների ընթացքում ավելի մրցակցային լուծում տրամադրեն customer-ներին։ Ու նաև խոսել ենք բոլոր տեխնիկաների մասին, որոնք կարևոր են product-ների delivery ֆազան ապահովելու համար, դա վերաբերում են պլանավորմանը, prioritization-ին եւ այլ կարևորագույն ուղղությունների։ Կուրսի ֆորմատը բավականաչափ պարզ է։ Մենք բաժանել ենք կուրսը երկու հիմնական թրակների ու lecture-ները դասախոսությունը լինելու են հիմնականում թրակների տեսքով։
շաբաթական ամեն մի track-ի նախատեսված է լինելու 4.5 ժամ ժամանակ, track-ների հիմնական իմաստը բաժանված է այնպես, որպեսզի 60 հոգի մասնակցեն առաջինին, 60 հոգին երկրորդին, բայց այս առումով բավականաչափ իրականում flexible ենք լինելու։ Եթե բացեք թողել մի track-ի lecture-ը, ինչ-որ պատճառներով կարող ոնց որ նաև մասնակցեք մյուս track-ի lecture-ին։ Սա ամբողջովին լինելու է theoretical information, հիմնականում տրամադրվելու է այն theoretic գիտելիքները, որոնք պետք է պրոդուկտների սկսնակ մասնակետին իրենց աշխատանքային գործունեության ընթացքում գոնե գլխավոր ամենակարևոր խնդիրներին պատասխանելու համար։ Practice sessions նախատեսված են հիմնականում այն նպատակով, որպեսզի կարողանան գործնական գիտելիքներ տրամադրենք պրոդուկտի մենեջերներին, որպեսզի կարողանան նախ եւ առաջ պատրաստվեն շուկայում եղած ինտերվյուներին, ինչպես նաև պատրաստ լինեն եւ discovery եւ delivery ֆազայում եղած challenge-ներին, ու այստեղ բավականաչափ քննարկել ենք նաև եւ սեփական փորձից ելնելով եւ բավականաչափ հայտնի case study-ներ, ու փորձել ենք հասկանալ, թե ինչ կարող ենք սովորել այդ case study-ներից, որոնք կամ հաջողության կամ որոշակի դիմասով նաև failure-ի ձախողման մասին են։ Office hour-ները նախատեսված է լինելու, որպեսզի ուղիղ կապ հաստատվի դասախոսական անձնակազմի հետ, եթե կան հարցեր product management-ի հետ վերաբերյալ, անպայման չի որ դա կապ ունենա որոշակի դասի հետ կամ որոշակի theoretic մատերիալի հետ, հիմնականում բավականաչափ open-ended discussion-ներ են այստեղ տեղի ունենում։ Հիմնական իմաստը այն է, որ ուսանողներին օգնենք ավելի լավ պատկերացնել product management-ը իրենց ինչ է ներկայացնում, ու այդ պահին վառվող հարցերին կարողանանք տալ հստակ ու օգնող պատասխաններ։ Եվ 4 ամենակարևոր կտորը նախատեսված է ընթերցանության համար։ Դասի համար տրամադրվել են հատուկ required reading materials, ու հիմնական իմաստը լինելու է այն, որ reading material-ները օգնելու են, որպեսզի ուսանողները ավելի լավ անցալեն այն theoretical գիտելիքները, որ տրամադրվել են լեկցիաների ընթացքում։ Նաև լինելու են recommended reading material-ներ, որը հիմնական իմաստը այն է, որպեսզի այն ուսանողները, որոնք ուզում են ավելի սովորել հարակից գիտությունների, ինչպես նաև պրոդուկտների կառավարման մասին, ստանան ամենակարևոր նորությունների մասին ինֆորմացիաներ, որպեսզի ամրապնդեն իրենց գիտելիքները։ Մինչև ավելի կոնկրետ ու մանրամասն խոսենք, թե ինչ իրենց ներկայացնում product discovery-ն ու product delivery-ն, ցանկալի է հասկանալ, թե ինչ է ով է product manager-ը, ինչ է իրենց ներկայացնում product manager-ի job description-ը։ Իրականում կան բավականաչափ շատ տարբեր նկարագրություններ, թե product manager-ի գործունեության ընթացքում ինչ է անում, բայց իմ ամենասիրելի նկարագրությունը հետևյալն է. Product manager-ը կազմակերպության ներսում այն մարդն է, որը պատասխանատու է շատ real customer-ների խնդիրների լուծման համար, բայց այնպիսի լուծման համար, որոնք նաև բավարարում են բիզնեսի պահանջները։ Այսինքն իր job description-ը երկու կարևոր ուղղությամբ է ներկայացված։ Առաջինը այն է, որ նա պատասխանատու է իրական customer-ների խնդիրներ լուծելու համար, շատ դեպքերում պրոդուկտների ղեկավարները լուծում են խնդիրներ, որոնք շուկայական տեսանկյունից այդքան կարևորություն չեն ներկայացնում, կամ այսինքն դա ինչ են ներկայացնում, կամ շատ քիչ քանակությամբ customer-ներ են այս խնդիրներն ունենում, կամ customer-ների խնդիրները այնքան կարևոր չեն նրանց համար, որը իրենց չի ստիպում, որպես այդ խնդիրների լուծման համար իրենք վճարեն։ Ու երկրորդ ամենակարևոր ֆակտորը հանդիսանում է այն փաստը, որ միևնույն ժամանակ մենք նաև պետք է նաև բավարարենք բիզնեսի կողմից եղած պահանջները, որովհետև ամեն դեպքում ամեն մի product, որը ստեղծում ենք, նաև պետք է օգնի բիզնեսին, որպեսզի ավելի զարգանալ, այսինքն չեն կարող մոռանալ այս կարևոր ֆակտորի մասին։ Ու դժվարությունը հանդիսանում է նրանում, որ մենք փորձում ենք այս երկու խնդիրները միաժամանակ լուծել եւ բավարարել customer-ի ցանկությունները եւ ապահովել, որ այդ ցանկությունների բավարարումը, որը մենք եղած լուծումներն են, նաեւ բավարարում է բիզնեսի խնդիրներին ու բիզնեսին օգնում որպեսզի առաջ գնալ։ Ու product manager-ը իր եւ շաբաթային եւ օրվա գործունեության մեծամասնությունը անցկացնում է այս երկու ֆազաների ընթացքում։ Ֆազաների մեջ առաջինը product discovery-ն է, երկրորդը product delivery-ն է։ Հիմնականում գործունեության ընթացքում իրենք կամ discovery stage-ում են, կամ delivery stage-ում են։ Ու
ինչն է ամենամեծ խնդիրը, որ տարիների ընթացքում նկատելի է դարձել product-ների կառավարման ոլորտում, դա այն փաստն է, որ ցավոք բիզնեսները ու հատկապես տրադիցիոնալ ճանապարհով product management իրականացնող բիզնեսները ավելի շատ կարևորություն են տվել պատմականորեն delivery ֆազային, քան discovery ֆազային, որի արդյունքում իրականում ուժեղացել է կազմակերպությունների execution հատվածը, կազմակերպությունները սկսել են ավելի լավ execute անել այն solution-ները, որոնք ցանկանում են իրացնել մարքեթում։ Խնդիրը եղել է այն, որ execution-ը բավարար չէ հաջողության հասնելու համար, այստեղ նաև կարևորագույն ֆակտոր է հանդիսանում ինովացիան, իսկ delivery հատվածում ինովացիան այդքան շատ չի, որքան հենց discovery հատվածում, որտեղ մենք փորձում ենք հասկանալ, թե ինչ խնդիրներ ենք փորձում լուծել։ Շուտով ավելի մանրամասն խոսենք այս ֆազաների մասին եւ ամեն ինչ ավելի բարձ կլինի։ Ինչը իրանից ներկայացնում product delivery-ին։ Product delivery-ին իրար մեջ ամփոփում է բոլոր այն գործունեությունը, որը product team-ին, ու product team այստեղ հասկելով հասկանում ենք product manager-ին, ծրագրավորողներին, բոլոր այն մարդկանց, որոնք միասին աշխատում են, որպեսզի solution-ը տանեն դեպի market։ Delivery-ի ընթացքում product team-ը հիմնականում իրականացնում բոլոր այն գործողությունները, որպեսզի solution-ը product-ը պատրաստի, որպեսզի այն գնա market, այսինքն դրա մեջ մտնում է դիզայնի ստեղծումը, ծրագրավորումը, տեստավորումը եւ այլն։ Այստեղ հիմնականում այդ 4 կարևորագույն attribute-ներն են, որոնք տեղի են ունենում հենց product delivery-ի այս ֆազայի ընթացքում։ Առաջինը prioritization of the work։ Սա ինչ է իրենց ներկայացնում, քանի որ մենք շատ հաճախ ունենում ենք բավականաչափ մեծ քանակությամբ ֆունկցիոնալություն, որ պետք է ստեղծենք, եթե բոլորը linear կերպով ստեղծենք, կարող է տևել 1-2 տարի մինչև մտնենք market, բայց հիմնականում այդ ժամանակահատվածը մենք չունենք ու հաշվի առնելով, որ կան deadline-ներ եւ պահանջներ բիզնեսի կողմից, մենք պետք է ճիշտ հասկանանք, թե որ ֆունկցիոնալներն են, որոնք պետք է շուտ մտնեն market, որոնք որ կարող են մի փոքր ուշանալ եւ այլն։ Developing the work։ Սա արդեն հասկացել ենք, թե ինչ է այդ ֆունկցիոնալությունը, որը գնալու է շուկա, նաև prioritize ենք արել, թե որոնք են առաջին ֆունկցիոնալությունները, որոնք գնալու են, արդեն հիմա փորձում ենք այն ստեղծել, որտեղ արդեն ծրագրավորեն բավականաչափ մեծ քանակությամբ աշխատանքին իրականացում։ Երրորդ stage-ում արդեն մենք կատարում ենք տեստավորում, որպեսզի ապահովենք մեզ ոնց որ եղած բագերից ու նաև որակի ապահովագրություն իրականացնենք, ու այդ արդեն ամեն ինչտեղ նորմալ է, արդեն անցնում ենք deploying the work, որը արդեն այդ ամբողջ ծրագրային փաթեթը տանում ենք դեպի շուկա։ Վերջին 2-11-ը բավականաչափ հետաքրքիր եղան product-ի կառավարման ոլորտում ու հատկապես հենց product delivery stage-ում, որտեղ ստեղծվեց agile-ը, վստահ եմ շատ այդ agile-ի գաղափարախոսությանը շատ լավ ծանոթ եք ու նաև շատ framework-ների, որոնք իրենց այսպես ասած claim են անում որպես agile methodology-ներ, ու agile-ի ամենահետաքրքիր հանգամանքը եղավ այն փաստը, որ նա փորձեց կազմակերպություններին կարճացնել time to market length-ը, այսինքն այն ժամանակահատվածը, որը կազմակերպությունը օգտագործում էր, որպեսզի ստեղծեր product, որը պատրաստ էր market մտնելու։ Ու սրա ամենահետաքրքիր աջակցություններից մեկը հանդիսանում էր այն փաստը, որ ինչքան կազմակերպությունները շուտ են կարողանում շուկա մտնել, իրենց product-ները ինչքան շուտ է ստեղծվում, իրենք այնքան արագ validated feedback են ստանում հենց customer-ների կողմից, որը միանշանակ հասկանալի է, որտեղ ինչքան շուտ ենք մենք մեր ֆունկցիոնալությունը տալիս customer-ին, որպեսզի նա տեստավորի ու վալիդացնի, արդյոք մենք սարքել ենք այն, ինչ որ իրան պետքա թե չէ, այնքան ավելի առաջ ենք լինում եւ մեր մրցակիցներից եւ ավելի լավ գիտելիքներ ենք ձեռք բերում, որը մեզ օգնում է որպեսզի մյուս իտերացիաների աշխատանք ավելի լավ իրականացնենք։ Ու սա այս վերջին 20 տարին բավականաչափ մեծ տրանսֆորմացիայի ժամանակահատված էր, որովհետեւ նախկինում կազմակերպությունները, որոնք անցկացնում էին տարիներ, որպեսզի ստեղծեին որոշակի ծրագրային փաթեթ, հասկացան դրա վտանգավոր ասպեկտները եւ փորձեցին ավելի արագ մտնել շուկա ու այդ տարիներով ծրագրային գործունեությունը արդեն փոխվեց նրանով, որ արդեն կազմակերպությունները փորձեցին quarter-ներով launch անել իրենց product-ը, այսինքն գործը բաժանում են quarter-ների, հետո հասկացան դա էլ բավական չէ, եկեք ավելի արագացնենք, հետո արդեն փորձեցին ամիսներով, հետո մյուս քայլը եղավ շաբաթներով ու նույնիսկ հիմա կարելի է տեսնել product-ների թվեր, որ իրանք կատարում են release-ներ, նույնիսկ օրը մի քանի անգամ։ Սա այն ամենա-ideal goal-ն է, այն գլխավոր նպատակն է, որ delivery phase-ում մենք փորձում ենք հասնել որպես product team։ Ինչքան շուտ մենք կարողանում ենք մեր solution-ը հասցնել market, այնքան ավելի
շուտ ենք մենք սովորում մեր customer-ներից մասին, ինչպես նաև նրանցից feedback ենք ստանում, արդյոք սա այն է, ինչ որ նրանց պետք է թե ոչ։ Ու ինչպես նշեցի, product delivery գլխավոր գոլը հանդիսանում է տանել ծրագրային լուծումը մարքետ ինչքան հնարավոր է արագ։ Ու ստեղ ամենակարևոր հանգամանքներից մեկը նաև հանդիսանում է այն փաստը, որ արագ մարքետ մտնելով, արագ customer-ների հետ շփվելով, մենք կարողանում ենք կատարենք այսպես կոչված large scale idea validations, ու սրա հիմնական իմաստը այն է, որ միջև product ստեղծելը մենք հիմնականում ունենում ենք հիպոթեզներ այն ֆունկցիոնալության մասին, որ մտածում ենք աշխատի կամ չի աշխատի, ու այս հիպոթեզները տեստավորելու համար մենք կարող ենք սկզբնական этаպում միանշանակ customer-ների հետ խոսել ու տեստավորել մեր գաղափարները իրենց հետ, բայց ամեն դեպքում սա բավականաչափ փոքր statistical զանգված է ամբողջ մեր մարքետից, որպեսզի վստահ լինենք, որ մենք ստեղծում ենք մի բան, որ ամբողջ մարքետին է հետաքրքիր, ու delivery ֆազայում հենց այն հնարավորությունը, որպեսզի հնարավորինս մեծ ստատիստիկ զանգվածից մենք կարողանանք այդ ինֆորմացիան ձեռք բերել, որովհետև եթե deploy ենք անում լուծումը դեպի մարքետ ու մեծ քանակությամբ customer-ին այն օգտագործում, կարանք եւ թվայնացված եւ qualitative feedback-ի տեսանկյունից բավականաչափ մեծ հետաքրքիր ինֆորմացիան ձեռք բերենք, որպեսզի մյուս իտերացիաները լավացնենք։ Ոստեղ ամենակարևոր կոնցեպտներից մեկը, որ ցանկանում եմ նշել, դա delivery cycle-ն է։ Agile enthusiast-ները նաև այս տերմինը շատ հաճախ համարում են iteration, այսինքն ինչքան ժամանակ է տևում մեզ, որպեսզի մենք կարողանանք ծրագրի որոշակի հատված ստեղծենք, տանենք մարքետ եւ տեստավորենք customer-ների կողմից։ Ու մեկ այլ տերմին, որ բավականաչափ կարևոր է, դա ոնց է delivery cycle time։ Ինչքան ժամանակ է տևում այդ մի cycle-ը, այսինքն մի cycle-ի ընթացքում մենք ստեղծում ենք լուծում, տանում ենք շուկա, արդեն սկսում ենք երկրորդ cycle-ը, ստեղծում ենք շարունակական լուծումը, տանում ենք շուկա, որպեսզի անդադ տեստավորենք այդ ամենը։ Ու ինչքան կարճ է լինում այս delivery cycle time-ը, այնքան մեր առավելությունն է որպես product team։ Ոստեղ կարող տեսեք այդ առավելություններից մի քանիսը, նախ եւ առաջ planning-ը դառնում է շատ ավելի հեշտ, այսինքն պլանավորում այն feature-ների, որոնք մենք փորձում ենք տանել ու customer-ների հետ տեստավորել, նաեւ customer-ներին տրամադրել այդ ամենը, ու ինչքան ոնց որ ավելի փոքր ժամանակ ունենք development-ի համար, միանշանակ այնքան ավելի քիչ քանակությամբ feature-ներ կան ու այդ feature-ների պլանավորումը ավելի է հեշտանում։ Ու նաև մյուս կողմից փորձում ենք feature-ների չափսը փոքր պահենք, ու feature-ների չափսը փոքր պահելով գլխավոր առավելություններից մեկը լինում է այն, որ estimation-ները, որ տեղի ունեն ծրագրավորների կողմից ավելի է հեշտանում, որովհետև ինչքան ավելի պատկերելի է թե ֆունկցիոնալություններից ինչ է ներկայացնում, այնքան ավելի հեշտ է հասկանալ թե որքան ժամանակ տևի այն ծրագրավորելու համար։ Այստեղ շատ կարևոր տերմին կա, որ հենց գալիս է dealing startup-ից, կոչվում է small batch size, այսինքն ինչքան փոքր ենք մենք պահում ֆունկցիոնալության ծավալը, որ մենք փորձել ենք deliver անենք շուկա, այնքան ավելի հեշտացնում ենք աշխատանքը եւ մեր համար որպես product manager-ը եւ մեր product team-ի համար, ինչպես նաեւ հեշտացնում ենք տեստավորման process-ը, բագերի քանակը բավականաչափ պակասում են ու այս ամենը դառնում է ավելի կառավարելի product team-ի համար։ Ու չորրորդ ամենակարևոր պատճառներից մեկը լինում է այն, որ stakeholder-ները իրանք նույնպես շատ են սիրում short delivery cycle ժամանակակցված, որովհետև stakeholder-ները հաճախ չեն սիրում սպասել ամիսներ կամ quarter-ներ, որպեսզի տեսնեն որոշակի արդյունք, իրենք ուզում են տեսնել նույնիսկ փոքրիկ, բայց շարունակական improvement-ներ ձեր լուսման վրա ու այդ տեսանկյունից ոնց է կարողանում ենք նույնիսկ իրենց կարիքը բավականաչափ բավարարել։ Ինչպես տեսակ, այս վերջին 2-11-ում բավականաչափ մեծ պրոգրես տեղի ունեցավ, որտեղ կազմակերպությունները հասկացան, թե ինչքան կարևոր է ծրագրային ապահովման process-ն անալագացնել, որպեսզի product-ը արագ մտցնել շուկա, բայց հիմնական խնդիրը հանդիսանում էր այն փաստը, որ product delivery ֆազան ինքը իրանից ամբողջովին ներկայացնում է execution։ Ու execution ասել ենք ատոնեմ այդ ոնց որ ծրագրավորողները հիմնականում աշխատում են որպեսզի այն requirement-ները, որոնք բերվել են ձեր կողմից որպես product manager-ներ, իրականացվեն, տեստավորվեն ու deploy լինեն։ Ու վտանգը գալիս է այնտեղ, որտեղ մենք շատ ենք focus լինում, կենտրոնանում մենակ execution-ի վրա։ Ոստեղ որտեղ հարց հանդիսանում, արդյոք մենք լուծում ենք ճիշտ խնդիրները, որովհետև եթե ունենք նույնիսկ շատ լավ ստեղծված execution process-ներ, դա դեռ մեզ ամբողջովին չի ապահովագրում այն փաստից, որ մենք չենք ստեղծում մի բան, որ customer-ներին ուղղակի պետք չի։
Այսինքն շատ լավ ձևով մենք կարող ենք ունենանք լավ իտերացիաներով, լավ պլանավորված ու prioritize արած feature-ներ, որոնք deliver են անում դեպի շուկա, բայց customer-ները այն չեն օգտագործում կամ չեն օգտագործում այնքան, որպեսզի պատասխանեն դրա համար վճարեն եւ այլն եւ այլն։ Ու հիմնականում ես տեսել եմ, որ բավական չափ ուժեղ product թմերում, որտեղ product manager-ները բավականին փորձառու են, իրենք ծախսում են իրենց գործունեության 20-ից 30%-ը, որպեսզի աշխատեն այս delivery ֆազայում, այսինքն ստեղծեն delivery artifact-ները, որոնք ծրագրավորողներին պետք է գործունեություն իրականացնելու համար, դրա մեջ կարող են PRD-ներ, user stories եւ այլն, նաև ծրագրավորողները միաժամանակ աշխատեն, որպեսզի լուծեն բոլոր անհասկանալի խնդիրները, որ գործունեության ընթացքում կարող հանդիսանան, բայց սա իրականում շատ քիչ ժամանակահատված է տանում երբ աշխատանքից, որովհետև իրանց գործունեության մեծ մասը typically 70%-ը գնում են դեպի discovery, այսինքն հասկանալու այն խնդիրները, որոնք պետք է լուծվեն customer-ների համար։ Ու շատ դեպքերում այդ հասկանալու process-ը շատ ավելի բարդ է, քան թե delivery ֆազան, այսինքն հասկանալ թե ինչ խնդիրներ պետք է լուծենք, շատ դեպքերում challenging է, ու եթե արդեն լավ պատկերացնում ենք թե ինչ խնդիրներ պետք է լուծենք, թե ոնց այդ խնդիրները պետք է լուծենք, ավելի հասկանալի է դառնում ամբողջ թիմի կողմից։ Այստեղ ուղղակի կարևոր հանգամանք շեշտեմ, որ բնական գիտություն չի սա, այսինքն չկա որոշակի success formula, որը ասում է թե product management-ում սա sense անես, ուրեմն հաստատ 100% ինչ որ մի բան sense կստացվի, կամ եթե սա sense չանես, վատ կլինի կամ լավ կլինի։ Այստեղ հիմնական փաստը այն է, որ մենք պետք է փորձենք ինչքան հնարավոր է շուտ փաստեր ձեռք բերենք, որպեսզի վստահ լինենք, որ այն լուծումները, որ մենք մտածում ենք customer-ների համար, արդյոք customer-ների համար կարևոր են, թե չէ։ Ու դա մեզ միանշանակ կօգնի, որպեսզի delivery ֆազայում ավելի վստահ լինենք։ Ու չնայած այն փաստը, որ delivery ֆազայում տեղի ունեն այսպես կոչված large scale idea validation-ները, բայց ամեն դեպքում evidence-ը կարևոր է, որպեսզի մենք հասկանանք հենց discovery ֆազայից, որպեսզի փորձենք customer-ների հետ շփումը, interaction-ը իրականացնենք հենց այնտեղից, որտեղ դեռ նույնիսկ ոչ մի տող կոդ գրված չի, ունենք որոշակի պատկերացումներ, թե ինչ ենք ուզում ստեղծենք այդ պատկերացումների հիման վրա, ունենում ենք փոխկապակցված շփում հենց customer-ների հետ, որպեսզի հասկանանք արդյոք մենք ճիշտ ուղղության վրա ենք։ Ու այստեղ այդ evidence factor-ը, փաստի ֆակտորը ամենակարևորն է հանդիսանում, որովհետև մինչև մենք մոտենանք ու ծրագրավորողներին ասենք թե օրինակ պետք է ստեղծենք այս լուծումը կամ այս feature-ների set-ը, շատ կարևոր է հասկանալ թե արդյոք մենք ինչքանով ենք վստահ, որ սա օգտակար է customer-ներին ու պետքական է մարքեթի համար, թե ոչ։ Ոստեղ արդեն գալիս է հենց discovery ֆազայի հիմնական նկարագիրը, հանդիսանում այն փաստը, որ մենք փորձում ենք որպես product manager-ներ հայտնաբերենք այն գլխավոր value-ները, որոնք մենք տրամադրում ենք customer-ին լուծման միջոցով, ինչքան հնարավոր է շուտ։ Այսինքն եթե ամփոփենք նորից թե ինչ է իրենց ներկայացնում delivery-ն եւ discovery-ն, discovery-ի ընթացքում փորձում ենք բացահայտենք, արդյոք մենք ճիշտ խնդիրներ ենք լուծում, արդյոք այս խնդիրները կարևոր են customer-ների համար, ու այդ խնդիրները բացահայտելուց հետո արդեն հասկանում ենք թե ինչ լուծում ենք տրամադրում customer-ին, ու արդյոք այս լուծումը իրականում օգնում է customer-ին, որպեսզի իրենց խնդիրները լուծեն, դա discovery-ն է։ Այդքանը հասկանալուց հետո արդեն գնում ենք delivery ֆազա, որտեղ արդեն իրականացնում ենք այդ լուծման իմպլեմենտացիան։ Ու հետաքրքիր փաստը այն է, որ մենք երկու ֆազայում փորձում ենք հնարավորինս արագ իրականացնենք այդ երկու process-ները, որովհետև ունենք շուկայական մրցակիցներ, customer-ները շատ դեպքերում չեն սիրում սպասել, իրանք ունեն անընդհատ բողոքներ, հարցեր, այդ իսկ պատճառով այդ արագագործությունը ամենակարևոր հանգամանքներից մեկն է։ Ու discovery մասին խոսելը շատ կարևոր է նաև խոսալ այն ռիսկերի ընթացքում, որ մենք որպես product manager-ներ փորձում ենք լուծենք product-ի հետ կապված, մինչև product-ը տանենք delivery ֆազա։ Առաջին ռիսկը հիմնականում վերաբերում է technical feasibility risk-ին, այսինքն մենք բացահայտել ենք թե ինչ խնդիր ունի customer-ը, նաև ունենք որոշակի գաղափար թե խնդիրը ինչպես պետք է լուծվի։ Այժմ իդեալական ժամանակ է, որպեսզի խոսենք ծրագրավորողների հետ ու հասկանալ արդյոք սա տեխնիկական տեսանկյունից հնարավոր է, կամ արդյոք մեր թիմը ունի համապատասխան ռեսուրսներ այս ամեն իրականացնելու համար, կամ մենք արդյոք ունենք բավականին ժամանակ այս ամեն իրականացնելու համար։ Ու այս երեք հիմնական հարցը պատասխանելուց հետո մենք կարող ենք ասել, որ technical feasibility risk-ը որպես այդպեսին լուծված է։ Եթե արդեն ունենք
hence որոշակի solution-ի prototype usability risk-ը դառնում է մյուս ամենակարևոր ռիսկը, որ մենք որպես product manager-ներ ուզում ենք մեզ ապահովագրենք։ Usability բառին վստահ եմ շատերը ծանոթ եք, մենք ուզում ենք ամրագրենք մեզ այն փաստից, որ customer-ները հասկանում են ու պատկերացնում են, թե ինչպես պետք է լուծեն, ինչպես պետք է օգտագործեն product-ը, որտեղ եթե իրանք չեն հասկանում product-ի օգտագործման ամենակարևոր ուղղություններն ու սպეციფիկաները, իրանց համար ավելի դժվար կլինի, որպեսզի մյուս ոնց որ ռիսկերը մենք կարողանանք նրանց կողմից բացահայտենք։ Usability-ն ամրագրում է, որ UX-ը user experience-ը բավականին շատ բարձր մակարդակի վրա է, product manager-ը տենց ու product designer-ը նաև միանշանակ կատարում են բավականին շատ մեծ քանակությամբ թեստեր, որպեսզի հենց այդպիսի feedback ստանան customer-ների կողմից, որպեսզի ամրագրեն user experience-ի high level լինելու պահանջը։ Այս ամենից հետո արդեն ժամանակն է, որպեսզի value risk-ը մենք ոնց որ ստուգենք ու մենք մեզ ապահովագրենք դրանից, արդյոք այն ամենը ինչ որ ստեղծում ենք կարևոր է ու արժեքավոր է customer-ի համար ու արժեքավորության սկզբունքը կարող լինի արդյոք customer-ները սա օգտագործեն թե ոչ, արդյոք customer-ները պատրաստ կլինեն սրա համար վճարել թե ոչ, ինչ կարևորական խնդիրներ կար այս ամեն ինչը օգնի, որպեսզի customer-ները կարողանան լուծել եւ այլն եւ այլն։ Ու չորրորդ ամենակարևոր ռիսկը դա business viability ռիսկն է, որը արդեն նորից գնում ենք հետ կազմակերպության ներս ու սկսում խոսալ մյուս այլ մասնագետների հետ, ֆինանսական մասնագետների հետ, իրավաբանների հետ, որպեսզի մեզ ամրագրենք այն մեզ կարողանանք ապահովագրենք այն վտանգից, որ մենք չունենք իրավաբանական խնդիրներ, լիցենզիաների հետ կապված, սերտիֆիկացիաների հետ կապված, ֆինանսական տեսանկյունից մենք բավարարում ենք կազմակերպության կարիքներն ու պահանջները, sales department-ը կարող է ոնց որ product-ը վաճառել, marketing department-ը կարող է product-ը market անել շուկային եւ այլն եւ այլն։ Սա հիմնականում product manager-ների ամենաչսիրած ռիսկն է, որովհետեւ իրենք սա ոնց որ լիքի interaction է պահանջում կազմակերպության մյուս անդամների հետ ու այդ պատճառով շատերը postpone են անում մինչև product-ի official launch-ը, բայց սա այնքան կարող է վտանգավոր լինի, որ այնց develop ենք անում product, իր չենք հասկացել կամ չենք պատկերացել լիցենզավորման որոշակի կարևոր սկզբունքներ ու պահանջներ, ու այդ պատճառով ինչ-որ մի բան սխալ ենք develop արել, ու այդ պատճառով կարող մեր stakeholder-ների կողմից veto լինի, ու այդ ամբողջ աշխատանքը, որ մենք իրականացնել ենք վերջին մի քանի sprint-ների ընթացքում, կարող է ցավոք սրտի ջուրը գնա։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր է, որպեսզի մենք մեզ ամրագրենք այս ռիսկից նույնպես։ Կարևոր բացահայտում բոլոր product manager-ները սխալներ անում են ու failure-ներ բոլորի մոտ լինում է ու դա եղել է ոնց որ իմ մոտ ու նաև իմ մոտ հաճախակի այդ ամեն ինչը լինում է։ Ստեղ ուղղակի կարևոր է թե հասկանալ թե որոնք են երկու գլխավոր failure-ների տարբերությունները։ Առաջին failure-ը դա այն է, որ մենք ձախողում ենք մեր գործունեություն discovery phase-ում, երբ դեռ ոչ մի տող կոդ չի գրվել, ընդհանրապես մենք էքսպերիմենտներ ենք անում, որպեսզի հասկանանք, թե արդյոք այս լուծումը պետք է customer-ին թե չէ։ Ու երկրորդ ձախողումը դա այն է, որ delivery ֆազայում ենք ձախողում ունենում, ու այդ ժամանակ արդեն product-ը ամբողջովին պատրաստ է լինում, գնացել ենք market ու տեսնում ենք ոչ մեկ օրինակ չի գնում կամ customer-ների կողմից օգտագործման գործընթացը բավականաչափ ցածր է ու բիզնեսը գոչ է այդ ամենից։ Սա կարևոր հանգամանք է նա, որ psychologically հասկանանք թե ինչ իրենց ներկայացնում experiment բառը։ Երբ ասում ենք experiment, մենք արդեն բառացիորեն հասկանում ենք, որ experiment-ը կարա ձախողվի, այդ իսկ պատճառով ինքը կոչվում է experiment։ Ու experiment-ների հիմնական իմաստը այն է, որ մենք որպես product manager ու product team կարողանանք հնարավորինս արագ գիտելիքներ հավաքենք շուկայի, customer-ի, նաև ինդուստրիայի, data-ի վերաբերյալ, ու այդ ամենը ձևավորենք որպես validated learning մեր թիմի համար։ Իսկ հենց որ արդեն կատարում ենք product-ի ամբողջ իրագործումը, development-ը ու նաև deployment-ը ու գնում ենք շուկա, այդ նենց չի, որ մենակ product team-ն է սրա վրա աշխատում, սրա վրա աշխատում են եւ ամբողջ մարքեթինգային կազմակերպությունը, իրանք փորձում են market անել product-ը դեպի շուկա, սրա վրա աշխատում են sales organization-ը, ովքեր փորձում են վաճառել product-ը, սրա վրա աշխատում են customer support-ը, որը փորձում են գործի ընդունել նոր մասնագետների ու նաև իրենց train-ը, որպեսզի product-ի այս նոր կտորներին ծանոթանան ու նաև customer-ների հարցերին պատասխանեն։ Այսինքն ինչպես տեսնում եք, կազմակերպության ռեսուրսների մի ստվար զանգոց օգտագործվում է մի բանի վրա, որ ապագայում կարող է ձախողվի, ու սա տեսանկյունից բավականաչափ թանկարժեք հաճույք է ու նույնիսկ մեծ կազմակերպությունները այսպիսի բանը ֆորտ չեն կարող անել։
որը նա ամենաժամանակից product management-ի ու product discovery նոր մոտեցումը դա այն է որ մենք ունենում ենք գաղափարներ ամենասկզբում ու գաղափարները կարող են վերաբերվել customer-ների խնդիրներին կամ այն լուծումներին, որոնք կարող են customer-ն օգտագործել որպեսզի իրենց խնդիրները լուծեն ու այդ գաղափարները մենք իրենց համարում ենք որպես էքսպերիմենտ ու պետքա փորձենք այդ էքսպերիմենտները տեստավորենք, որքան հնարավոր է արագ ու հենց որ արդեն հասնում ենք delivery phase, արդեն բավականաչափ գիտելիքներ ու փաստեր ունենանք, որ այս ամեն ինչ որ մտածում ենք սարքենք, կարևոր է customer-ների համար ու customer-ները դրա համար կարող են նույնիսկ վճարել։ Այսինքն միշտ անպայման չի որպեսզի վճարելու ֆակտորը լինի կարևոր, բայց գոնե օգտագործելու ֆակտորը ամենակարևորն է։ Մենք վստահ լինենք, որ սա այնպիսի բան է, որպեսզի customer-ը օգտագործելու ու նաև իրենց կարիքները դրանով հոգալու են։ Ու այն ամենակարևոր tool-ը, artifact-ը, որը մեզ օգնում այդ էքսպերիմենտն իրականացնելը, դա prototype-երն են։ Կուրսի դասընթացի ընթացքում մենք սովորել ենք տարբեր prototype-ի տեսակների մասին, ինչպես նաև տեստավորման բավականաչափ այդ տարբեր մեթոդոլոգիաների մասին, որտեղ եւ product manager-ները շատ որոշիչ դեր կատարում, ինչպես նաև product designer-ները, ու այս prototype-երի հիմնական իմաստը լինում է այն, որպեսզի մենք կարողանանք այդ validated learning-ը, ինչպես նախկինում շեշտեցի, հնարավորին շուտ ձեռք բերենք ու այդ փաստերի հիման վրա այն վստահությունը ունենանք, որ հենց որտեղ մոտենում ենք ծրագրավորողներին ու ասում ենք, okay, այս ֆունկցիոնալություն ենք ստեղծում ու այս ֆունկցիոնալությամբ customer-ի կարևորագույն խնդիրներ ենք լուծելու, այդ վստահությունը մենք ունենանք ու նաև հաղորդենք ամբողջ թիմին։ Ու prototype-երը հիմնականում մեզ օգնում են, որպեսզի պատասխանենք 4 շատ կարևոր հարցերի ու մենք կուրսի ընթացքում նաև ավելի ենք մանրանալու այս հարցերի վերաբերյալ ու փորձելու ենք նաև հասկանանք թե որոնք են այլ կարևոր հարցեր, որոնք ընթացքում կարող ենք customer-ների հետ վալիդացնել։ Առաջին հարցը այն է, որ արդյոք մենք լուծում ենք ճիշտ խնդիրները customer-ների համար, որտեղ customer-ները կարող ունենան բավականաչափ մեծ քանակությամբ խնդիրներ, ոմանք կարևոր, ոմանք ոչ այդքան կարևոր, ոմանք նույնիսկ կարող են ընդհանրապես customer-ներին հետաքրքիր չի, ու ցանկալի է սրա մասին հենց discovery stage-ում բավականաչափ լավ պատկերացում ունենանք։ Երկրորդ կարևորագույն հարցը արդյոք այն լուծումը, որ մենք մտածում ենք customer-ին տրամադրենք, նպատակարար է customer-ին ու customer-ը պատրաստ է այն օգտագործել, որտեղ դա կարևոր է նրա համար։ Ու այս հարցին պատասխանելու համար հիմնականում արդեն պետք է որպեսզի prototype-ը ցույց տանք customer-ին ու նաև իրանցից feedback ձեռք բերենք։ Երրորդ կարևորագույն հարցը արդյոք product-ը օգտագործելի է customer-ի տեսանկյունից, արդյոք customer-ը հասկանում է թե ոնց կարելի է product-ը օգտագործել, արդյոք ամենակարևոր action-ները, որ դուք ակնկալում եք, որպես իրենք հասկանան ու դրանց հետ աշխատեն, իրենց համար ամբողջապես պատկերելի է թե ոչ։ Եվ վերջին ամենակարևոր հարցը, արդյոք այս ամենը ստեղծելով մենք օգնում ենք մեր բիզնեսին, որպեսզի բավարարի իրենց կարիքները, որովհետև հիմնական 3 հարցերը վերաբերվում են customer-ին, բայց ինչպես շեշտեցի product manager-ի job responsibility մեջ մենակ customer-ի մասին կենտրոնանալով մենք երբեմն մեզ հեռու ենք տանում բիզնեսից, որը բավականաչափ վտանգավոր կողմեր ունի, ու մենք փորձում ենք մեզ ապահովագրել այդ ամեն ինչից։ Ու հիմնական discovery ֆազայի վերջնական փուլում մենք արդեն պետք է կարողանանք այս 4 գլխավոր հարցին պատասխանենք, որպեսզի գնանք delivery ֆազա ու վստահ եղեք, եթե այս բոլոր հարցերին կարողանում եք պատասխանել, ձեր գործունեությունը delivery ֆազայում նախ շատ արագանում է եւ երկրորդ բավականաչափ հեշտանում է ձեր աշխատանքը ծրագրավորողների հետ։ Ամփոփելով այս հիմնական խոսակցությունը ուզում եմ շեշտեմ, որ ինչպես նշեցի, բոլոր product manager-ները ծախողումներ ունենում են, կապ չունի սկսնակ են, փորձառու են կամ կազմակերպության chief product officer-ն են։ Հիմնական տարբերությունը շատ ուժեղ experience product manager-ների ու մնացածի հանդիսանում այն փաստը, թե ինչքան արագ ենք մենք ծախողվում։ Եթե գիտենք օրինակ, որ այս լուծումը, այս feature-ը ունի 90% հավանականություն, որ ինքը ծախողվի, ինչու ծախսենք սրա վրա 3-ից 5 ամիս, որպեսզի այն develop անենք ու տանենք market ու ծախողվի, եթե կարանք օգտագործենք 1-ից 2 շաբաթ, որպեսզի նախնական validation-ը ձեռք բերենք հենց customer-ների կողմից։ Ու այդ 1-ից 2 շաբաթը մեր համար որպես product team շատ ավելի էժան նստում եւ գումարային տեսանկյունից եւ ռեսուրսների տեսանկյուններից, որոնք կազմակերպության համար շատ կարեւոր են։ Ու ինչքան մենք կարողանում ենք այս ամեն ինչը ավելի հարաս սովորել ու հասկանալ, այնքան մեր գործունեությունը ավելի է հեշտանում։ Հաջողության success formula որպես այդպեսին չկա, եթե տենց լիներ բոլոր product manager-ները կլինեին բավականաչափ հաջողակ մարդիկ, ու այստեղ հիմնական տարբերությունը թե մենք ինչքան
ինչքան ենք մեզ ապահովագրում ապագա ծախողություններից, ինչքան ավելի professional ենք մոտենում են հանգամանքին, որ delivery մեր գործունեության հիմնական ասպեկտը չի, դա իրականում մեր գործունեության 20-ից 30%-ն է, 70%-ը գնում է որպեսզի հասկանանք արդյոք մենք լուծում ենք ճիշտ խնդիրները, արդյոք այն լուծումը, որ մտածում ենք այդ խնդիրների համար բավականաչափ հարմար է customer-ներին ու նաև իրենց մեծ արժեք է տրամադրում։ Շնորհակալություն շատ ձեր ժամանակի համար։ Վստահ եմ կլինեն շատ հարցեր, մեծ սիրով փորձեմ հարցերին պատասխանել։ Okay. Okay, education platform. Հետաքրքիր հարց է, ճիշտ եմ հասկանում հարցը, նկատի ունենք online education հարթակները, որոնք մեզ օգնում են, որպեսզի մենք լավ պատկերացում կազմենք նորարարական տեխնոլոգիաների հետ կապված գիտելիքների մասին, ինչպես նաև այլ ուղղությունների հետ կապված գիտելիքներ ձեռք բերենք։ Udemy-ն, Udacity-ին բավականաչափ մեծ քանակությամբ ինֆորմացիա են տրամադրում գրեթե բոլոր տեխնոլոգիական ուղղությունների մասին, որ այժմ կարող ենք պատկերացնել big data-ից սկսած մինչև engineering, product management-ից սկսած մինչև project management։ So եթե բացի այս ոնց որ մեր կրթական ծրագրերից, որ այժմ տրամադրելու ենք, խորհուրդ տամ նաև Udemy, Udacity կուրսերին մասնակցեք։ Ես դասընթացի ընթացքում նաև այնտեղ շեշտելու եմ բավականաչափ հետաքրքիր ընթերցանության նյութեր, նաև պլատֆորմներ, որտեղ կարող եք հարակից գիտությունների մասին ինֆորմացիա ձեռք բերեք։ Okay, երկրորդ հարցը, ինչ տարբերություն կա մարքեթինգի մենեջերի, product մենեջերի եւ նախագծի մենեջերի միջեւ։ Շատ լավ հարց ու սրա մասին մենք նույնիսկ հատուկ լեկցիա ենք ունենալ, որպեսզի մարդկանց այդ պատկերացումը տանք։ Սկսենք երևի project manager versus product manager տարբերության մասին։ Իրականում շուկայում լինում է, որ շատ հաճախ խառնում են product manager-ի գործունեությունը, project manager-ի գործունեությունը, սկսեմ project manager job description-ից։ Ինքը իրանից բավականաչափ A to B կամ A to C գործունեություն իրականացնում, այսինքն տրված է լինում որպեսզի կամ որոշակի requirement-ներ, պահանջներ, որոնք գալիս են client-ի, customer-ի կամ business-ի կողմից, ու դրա համար ունենք ոնց որ deliverable-ներ, նաև deadline-ը ամեն ինչը երբ պետք է իրականացնենք, ու այդ իրականացնելու հետ կապված ոնց որ ունենք նաև այդ requirements document-ներ, որպեսզի պետք է գործունեության ընթացքում օգտագործենք։ Project manager-ի հիմնական գաղափարախոսությունը ինքը տենց output driven է։ Ինչա դա ինձ ներկայացնում։ Եթե project manager-ը կարողանում է իր գործունեությունը իրականացնել, այդ requirement-ները բավարարի միջև deadline-ը, լուծումը գնում է live, դա արդեն բավականաչափ հաջողության գրավական է։ Այսինքն success է դա համարվում։ Եթե team-ը աշխատում է requirement-ները բավարարում են գնաց live, okay, արդեն ամեն ինչ ավարտվում է այս этаպում, project manager-ը անցնում է գործունեության այլ փուլերի, որտեղ ինքը ունենալ է ուրիշ project-ների վրա պետք է աշխատի։ Բայց այստեղ խնդիրը հետևյալն է, ոնց որ project manager-ը պատասխանատու չի so what հարցի համար, այսինքն եթե կարողացանք այսքան ժամանակ հատկացնել այս product-ը զարգացնելու տանել market, արդյոք այս solution-ը օգտագործվում է customer-ների կողմից կամ customer-ների որքան զանգվածն է, որքան տեսակարարքիրն է օգտագործում այս լուծումը։ Այս so what հարցի պատասխանը հիմնականում տրվում է product management-ի գործունեության ընթացքում։ Դրա համար շատ դեպքերում, որ ասում ենք software project management, ինքը բավականաչափ ավելի նպատակահարմար է outsourcing business մոդելով աշխատող կազմակերպությունների համար, որոնք ստանում են requirement-ներ իրենց client-ներից, ու իրենց գործունեության հիմնական իմաստն է, որ այդ requirement-ները պետք է բավարարեն մինչև համաձայնեցված վերջնաժամկետը։ Product management-ում դա բավարար չի, որովհետև release-ը, որ release արեցինք product-ը, դա դեռ հաջողություն չի։ Այս հաջողությունը հանդիսանում են փաստը արդյոք մենք այս release-ով որոշակի customer-ի կարևորագույն խնդիրները լուծեցինք թե ոչ, կամ եթե լուծեցինք արդյոք որքան զանգվածն են customer-ների, որոնք օգտագործում են այս լուծումը, ում համար այս լուծումը հասկանալի, ում համար անհասկանալի, արդյոք իրանք պատրաստ են այս լուծման համար ավել վճարել կամ սկսել վճարել, թե ոչ,
ու դրա համար ոնց որ product manager-ը ավելի մեծ scope-ի համար է պատասխանատու, քան թե project manager-ը։ Ու product manager-ի գործունեության մեջ այո մտնում է project management-ի գործունեություն։ Ու այդ գործունեությունը հիմնական delivery phase-ում է, որտեղ ինքը ստեղծում է բոլոր requirement-ները, որպեսզի դա պետքա develop արվի հենց ծրագրավորողների կողմից։ Դա կարող լինի product requirements document-ի կամ user story-ների տեսքով եւ այլն։ Բայց ոնց որ իրանց scope-ը շատ ավելի մեծ է, այսինքն մենք որպես product manager պատասխանատու ենք ոչ միայն delivery-ի համար, այլ նաև բացահայտման համար ու նաև վերջում deliver անելուց հետո այն տեստավորման ու նաև փաստի ամրագրման համար, որ մենք իրական լուծել ենք կարևորագույն խնդիր customer-ների համար, ու ոչ թե ուղղակի release ենք արել, release անելու համար։ Ու մյուս շատ կարևոր մասնագիտությունը, որ շատ նմանություն կրկին ունի product management-ը, դա product marketing-ն է։ Ու նմանությունը հիմնականում գալիս է նրանից, որ իրականում դեռ հենց 1930-ականներին product management-ում product marketing-ը իրականում եղել են հենց մի ուղղության մաս, կոչվել է brand management, այդ իսկ պատճառով բավական product marketing manager-ի հետ բավականաչափ շատ է աշխատում ու product marketing manager-ը այն մարդն է, որը product manager-ը ամենաշատ շփումն է ունենում product team-ից դուրս եղած բոլոր մյուս մասնագետների հետ։ Product manager-ը պատասխանատու է եկին highlight-անդելու կարևոր բանի համար։ Բացահայտել որ խնդիրներն են, որ customer-ները ունեն ու դրանց լուծումները, ու նաև այդ լուծումները հասցնել շուկա։ Այսինքն ոնց որ release անել։ Product marketing manager-ի գլխավոր գործունեությունը ապահովել այն փաստը, կազմակերպության այն փաստը, որ այդ լուծումը հասանելի է դառնում customer-ին։ Customer-ը կարողանում է գտնել լուծումը։ Customer-ը նայում է լուծմանը ու հասկանում է թե լուծումը իրենց ինչ է ներկայացնում ու թե իրենք ինչ կարող են benefit անել հենց լուծումը կիրառելուց։ Իրանք միաժամանակ շատ են աշխատում, բայց discovery ու delivery ֆազայում product marketing manager-ի գործունեությունը product team-ի ներսում որպես այդպեսին չկա, դա հիմնական product manager-ի գործունեությունն է։ Ինչպես դառնալ մյուս հարցը, ինչպես դառնալ product-ի manager, մասնակցելով այս կուրսին, երևի ամենակարճ պատասխանը կլինի։ Կուրսի հիմնական իմաստն է, որպեսզի տա ձեզ բոլոր նախնական գիտելիքները, որպեսզի կարողանաք այդ ամեն ինչը ոնց որ դուք կարող եք ընկալել ու ձեռք բերել։ Կուրսը ստեղծվել է հաշվի առնելով Սիլիկոնյան ոլորտում եղած բավականաչափ հզոր product ազնագործությունների, ինչպիսին են Netflix-ը, Apple-ը, Google-ը, այնտեղի ծրագրերը հաշվի առնելով իրենք այսպիսի product management rotational program գաղափար ունեն, որի հիմնական իմաստը հետևյալն է, երբ այդ կազմակերպությունները իրենց մոտ են բերում product-ի նոր մասնագետների, իրենք չեն ակնկալում, որ այդ մասնագետները ունեն բավականաչափ գիտելիք, որպեսզի միանգամից սկսեն product-ների վրա աշխատել, ու անցնում են 4-ից 6 ամսվա rotational ծրագրեր, որի ընթացքում իրանք ունեն մենթորներ, ու մենթորները այդ գիտելիքները տրամադրում են իրենց եւ theoretical եւ practical տեսանկյունից, ու արդեն մի քանի ամիսների ուսումնական ծրագրից սովորելու ընթացքում իրենք արդեն կարող են պատկերացնել, թե ինչ է իրենց ակնկալվում, ու որոնք են գլխավոր ուղղությունները, որ իրենք պետք է հաշվի առնեն գործունեության ընթացքում, եւ միայն դրանից հետո իրենք կարողանում են հիմնականում hands-on գործունեություն իրականացնել product-ների վրա։ Հաջորդ հարցը, որն է ապրանքի կառավարումը տեխնոլոգիական տեսանկյունից։ Հարցի ձևակերպումը, ճիշտն ասած, մի քիչ տարօրինակ էր։ Եթե ճիշտ եմ հասկանում, ոնց որ product-ների կառավարչի մասնագետները ոնց որ տեխնոլոգիական ոլորտում մեծ պահանջարկ ունեն, որտեղ product-ի մենեջերներ կան նաև ոչ տեխնոլոգիական ոլորտներում, ու սկզբում 1930-ականներին երբ ստեղծվեց brand management-ը, այն ժամանակ դեռ տեխնոլոգիական ոլորտը որպես այդպեսին չկար։ Հիմնական իմաստը այն է, որ ամեն ինչի աշխարհում գնում է շատ բան դեպի softwareization, այսինքն եղած սերվիսները, որ նախկինում լինում էր ձեռքով, հիմա տրանսֆորմացվում են դեպի software-ների, hardware-ների, ու այդ ամեն ինչը մենք փորձում ենք օգտագործել, որպեսզի հաճախորդների խնդիրները ավելի լավ լուծենք, ու պլյուս նաև առաջարկենք նոր value proposition-ները, որոնք հաճախորդների կյանքը ավելի կեշտացնեն կամ իրենց աշխատանքային process-ները ավելի արդյունավետ դարձնեն։ Product-ի մենեջերի գործունեությունը այնքանով է տեխնոլոգիան, որ իրենք բավականաչափ մեծ շփում են ունենում հենց ծրագրավորողների հետ, այսինքն այն մասնագետներին, որոնք ստեղծում են այդ տեխնոլոգիան։ Ու product manager-ները եւ ծրագրավորողները իրենք հանդիսանում են մի թիմի անդամ։ Ու չնայած այն հանգամանքին, որ product manager-ը ուղիղ իմաստով չի համարվում ծրագրավորողների ղեկավարը, բայց իրանք բավականաչափ influential դեր ունեն թիմի մեջ ու շատ դեպքերում հենց ուղղությունը ամեն ինչը go to market strategy-ը նաև
որոշում product manager-ի միջոցով, որտեղ իրանք ամենալավն են պատկերացնում ու տեխնիկական կառավարում իրանք չեն իրականացնում ծրագրավորողների վրա ճիշտ է, այնտեղ որտեղ կա team lead կամ engineering manager, բայց իրանք բավականաչափ սերտ գործունեություն իրականացնում, որպեսզի product-ը բացահայտեն ու տանեն դեպի շուկա։ Մյուս հարցը, որքանով է կարևոր mentorship-ը լավ մասնակից դառնալու համար, ինչպես գտնել լավ մենթորներ։ Հիանալի հարց, սրա կարիքը ես էլ եմ ունեցել, հենց որ սկսել էի product management-ով զբաղվել։ Բախտս նրանով բերել, որ առաջին կազմակերպությունը, որտեղ աշխատում եմ, իմ CEO նախկինում եղել է product manager ու բավականաչափ շատ ուժեղ գիտելիքներ ուներ հենց product-ների կառավարման ոլորտում ու գործունեության ընթացքում բավականին մեծ գիտելիքներ ձեռք են բերել հենց իր հետ աշխատելու ընթացքում ու նաև իր կողմից feedback ստանալու միջոցով։ Mentorship-ը շատ կարևոր է, որովհետև անկախ ամեն ինչից, որ այս կուրսի ընթացքում դուք ստանալու եք մեծ քանակությամբ գիտելիքներ եւ theoretic եւ practical տեսանկյունից, լավ կլինի այն աշխատանքային վայրերում, որ սկսեք աշխատել որպես product manager, ունեք մենթորներ։ Այսինքն գործունեության ընթացքում կամ job աշխատանքային ինտերվյուների ընթացքում ձեր կարևորագույն հարցերից մեկը կլինի ով կլինի իմ մենթորը։ Ու շատ դեպքերում ես խորհուրդ եմ տալիս, որ հենց որ արդեն ընտրում եք ձեր առաջին աշխատանքային տեղը որպես product manager կամ փորձում եք փոխել մեկ այլ վայր, այդքան ինդուստրիային կամ մարքեթինգ ուշադրություն չդարձնեք, որքան թե ով է լինելու ձեր հետ աշխատող, ով է լինելու ձեր ուղիղ direct manager-ը, ումից եք սովորելու, որովհետև այս этаպում մենթորի գաղափարը շատ ավելի կարևոր է, քան ձեր երազած ինդուստրիայում կամ ձեր երազած product-ի վրա աշխատելը։ Ոնց որ եթե ձեր կարիերայի ընթացքում աճեք, որը վստահ եմ շատերի մոտ շատ լավ կստացվի, ձեր ցանկացած ինդուստրիայում կարողանաք վստահ եմ գործունեություն ծավալել եւ բավականին մրցակցային աշխատանք գտնել, դժվարը լավ մենթոր ամենասկզբում ունենալն է։ So գնացեք այդ ուղղությամբ, փորձեք ձեր առաջին աշխատանքային վայրը ընտրեք այնպեսին, որտեղ ունենալու եք այդպիսի մենթոր, որ ձեզ բոլոր առումներով կօգնի։ Իսկ prototyping-ը հենց product manager-ի գործն է, թե դիզայներների, շատ լավ հարց եւս։ Մենք խոսելու ենք prototyping-ի տարբեր տեսակների հետ կապված։ Կամ prototype-ը, որոնք տեխնիկական prototype-եր են, իրանք ստեղծում են ինժեներները, այսինքն այստեղ ոչ դիզայները, ոչ product manager-ը գործունեություն չի ծավալում, ու հիմնականում այս տեխնիկական prototype-երի իմաստը այն է, որ փորձում ենք feasibility risk-ի մասին որ խոսում ենք, տեխնիկական, մեզ ապահովագրենք դրանից, որտեղ շատ դեպքերում մենք ինչ որ խնդիր ենք ուզում լուծենք ու դեռ վստահ չենք արդյոք մենք կարող ենք այդ խնդիրը լուծել ու ինժեներներն փորձել են prototyping իրականացնել այդ խնդիրները լավ լուծելու համար կամ հասկանալու համար հնարավոր այն լուծել թե ոչ։ Հիմնականում, հենց որ խոսքը գնում է prototyping-ին, այստեղ քանի որ հարցը design prototype-երի վերաբերյալ է, եթե ձեր թիմում ունեք product designer, երբևիցե մի փորձեք prototyping-ը դուք իրականացնեք, կա տենց design artifact-ի ամենալոw level-ը, որը կոչվում է sketching, sketching-ի հիմնական իմաստն է, որ կարող ենք պատի վրա կամ թղթի վրա մատիտով կամ գրիչով փորձենք ներկայացնել թիմին կամ product designer-ին, թե ինչպես մենք պատկերացնում ինչ ֆունկցիոնալություն ունի, տենց շատ low fidelity, high level նկարագիր է, ինչ է իրենց մները։ Typing-ը տենց design պահանջող, strong design skill պահանջող ուղղությունով երբևիցե մի փորձեք դա խլել ձեր product designer-ի աշխատանքից։ Տեսել եմ եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս, որ շատ դեպքերում product manager-ները իրանք սիրում են անել նույն wireframing-ը, հետո նույնիսկ mock-up-ների վրա փորձում են գույներ ընտրել։ Դա որոշ դեպքերում կարող է կյանքի հեշտացնել product designer-ի, բայց ոնց որ եթե product designer-ից prototyping-ի գործունեությունը վերցնում ես, նույնակ եթե ոնց որ ասենք ծրագրավորողի տեղը դուք կոդ գրեք, որը ոնց որ ծրագրավորող, եթե որն է իմաստը լավ ծրագրավորող ունենալու թվում, եթե իրենց չեք թողելու, որպեսզի իրանք որոշեն architecture-ը, թե security հարցերը, ոնց պետք է լուծեն scalability հարցերը, ոնց պետք է լուծեն ոչ մի լավ մասնակից երկար ժամանակ ինքը չի ցանկանա այդպեսի միջավայրում մնալ, որտեղ creativity-ն, այսինքն խնդիրների լուծման հնարավորությունը իրենց ձեռքից վերցված ու իրանք ուղղակի execution-ն անում, իսկ ambitious մարդիկ execution-ը այդքան ոնց որ չեն սիրում այդքան դրա վրա կենտրոնանալ։ PM-ի UI UX ինտելեկտուալ advantage-ը համարվում թե պարտադիր skill։ Okay, այս հարցին որ պատասխանեմ, նաև խոսամ տեխնիկական գիտելիքի մասին, որը շատ հաճախ նաև տրվում է product manager-ին պետք չի լինել product design-ի expert կամ նախկին ծրագրավորող ու հասկանալ թե ինչ է իրենց ներկայացնում software engineering ընդհանրապես։
ես իմ ամենա կյանքում տեսած ամենաուժեղ product manager-ն իրանք ոչ մեկը չի եկել ոչ product design-ի, ոչ էլ engineering-ի background-ից ամենաուժեղ իմ product manager-ով ես տեսել ինքը եկել ժուրնալիստիկայի background-ից, խեմ շեշտում, որ բավականին նույնիսկ հեռու է տեխնոլոգիական ոլորտում management-ի ոնց էր պրակտիկաներից ընթացքում լիքը բան սովորելու եք եւ product-ի դիզայնի հետ կապված եւ engineering-ի գիտելիքներ եք ձեռք բերելու ու կուրսի ընթացքում մենք ունենալու ենք առանձնահատուկ դասեր մեր guest lecturer-ների կողմից որոնք խոսելու են եւ product design-ի սպეციფიկաների մասին եւ նաեւ տեխնիկական որոշակի գիտելիքներ են տրամադրելու ձեզ որպեսզի դա պատկերացնեք տեխնիկական ժարգոնը սա ինչքանով է կարեւոր դուք ընթացքում շատ եք շփվելու ծրագրավորողների հետ ու լինելու են բավականաչափ սպეციფიկ տերմինոլոգիաներ որոնց դուք պետք չի ամբողջովին հասկանաք թե ինչ է իրենց ներկայացնում այդ ամեն ինչը բայց դե հասկանանք high level նկարագիրը ձեզ միայն կօգնի ու հիմնական տարիների հարց է այս ամեն ինչը դե մի քանի տարի աշխատեք product թեմերի հետ եւ բավականաչափ մեծ գիտելիքներ ձեռք բերեք եւ product design-ի ոլորտում եւ տեխնիկական ոլորտում okay անցնենք մյուս հարցին իսկ սկսնակ մակարդակի դասընթացի մասնակից անգլիով շուկան աճում է բավականաչափ եթե մի քանի տարի առաջ տեսնեինք նկատեինք որ կազմակերպությունների քանակը որոնք product manager-ի հաստիկ ունեին բավականաչափ քիչ էին իսկ հիմա եթե մտնում ենք օրինակ Staff.am կամ մեկ այլ ոնց որ job hunting պորտալներ տեսնում ենք որ հայտարարությունների քանակը բավականաչափ ավելացել է ճիշտ է այս կորոնավիրուսի սիտուացիայի հետ կապված ոնց որ մի քանի ամիս բավականաչափ շուկայի վիճակը ծանր էր բայց հիմա ես արդեն նկատում եմ որ ստաբիլիզացման փուլում է հաճախակի տեսնում եմ կազմակերպությունները փորձում են product manager-ներ գտնել եւ սկսնակ եւ ավելի ավագ մակարդակների մի խորհուրդ եթե նույնիսկ հնարավոր չի միանգամից ասեն product management-ի հաստիկ ինչ-որ մի կազմակերպության մեջ կարող սկսեք ուրիշ այլ հաստիկով ու կազմակերպությունը ներքին hiring են ունենում շատ հաճախ ու հատկապես եթե կազմակերպության քանակը տեսնենք կազմակերպությունը մեծ է ու շատ հաճախ եղել են դեպքեր որ մասնակետը գելնա որպես օրինակ business analyst կամ project manager կամ product marketing manager ոնց որ արդեն կազմակերպության ներսում ինը product manager-ի հաստիկ իրանք ոնց որ միանգամից տրանսֆորմացնում են իրենց գործունեությունը okay ստացած գիտելիքները կիրառել են միայն ՏՏ ոլորտում թե այն կարելի է հեշտությամբ ինտեգրել այլ ոլորտներում Լավ հարց է, որտեղ product management ինքը բավականաչափ մեծ ուղղություն է ու չնայած այն հանգամանքին, որ մենք կուրսի ընթացքում հիմնականում խորանալու ենք տեխնոլոգիական product management-ի մեջ շատ ասպեկտներ կիրառել են նաև այլ ոլորտներում, բայց հիմնական ուղղությունը ինը տեխնոլոգիական product management-ը։ Ու տեխնոլոգիական product management ասելով մի քիչ ավելի սպეციფիկացնենք ու ասենք որ գնալու ենք աշխատելու ենք software product-ների հետ։ Կա նաև hardware product-ների product management ու շատ բաներ որ սովորում ենք այստեղ applicable է նաև hardware product-ների համար, բայց հաշվի առնելով որ hardware-ի ու նույնիսկ software-ի սպეციფիկան բավականաչափ տարբեր է, օրինակ quality management-ը, չէ՞, եթե software-ի մեջ bug եղավ, հանգիստ կարող ենք ֆիքսել ու software-ը նորից ոնց որ live տանք կամ updated version-ը launch անենք, hardware-ը որ արդեն դրեցինք միլիոնավոր տարբերակների, որ այդ միլիոնավոր տարբերակների մեջ ինչ-որ խնդիր եղավ, այդ quality management-ը բավականաչափ դժվարանում է մեր համար software-ի նման հեշտ չի ու լիքը այլ տարբերություններ կան դրա մասին խոսելու ենք Սպეციფիկան գնալով դեպի հիմնական software product management, բայց գաղափարախոսությունը կիրառել են շատ ուրիշ ինդուստրիաներում, բայց որոշակի տենց սպეციფիկաներ կան, որոնք հիմնականում վերաբերվում են հենց ծրագրային ապահովման ոլորտին։ Okay, ունենք այլ հարցեր։ Okay, done. Շատ շնորհակալ եմ ձեր ժամանակի համար։ Եթե հարցեր լինեն, ես մեծ սիրով փորձեմ դες պատասխանել։ Իմ email-ն է contact@productguide.io հարցեր կարող են լինել product management-ի հետ կապված կամ առաջին աշխատանքը ձեռք բերելու հետ կապված կամ product-ի այս կուրսի հետ կապված եղեք հանգիստ գրեք փորձեմ հարցերին պատասխանել որքան հնարավոր է շուտ։ Շնորհակալություն, հաճելի weekend բոլորին։